պահանություն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աղբանության աշխատանքներն իրականացվել են երկու հերթափոխով, ցերեկային հերթափոխի ընթացքում շահագործվել է 43, իսկ գիշերային հերթափոխի ընթացքում 41 աղբատար մեքենա։ Փողոցների մաքրությունը իրականացվել է 14 ջրսան և 6 փոշեկուլ մեքենաներով։ Աշխատանքների իրականացման համար շահագործվել է Բելարուս տեսակի 5 և ԿԱԹ տեսակի 2 տրակտորներ։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով 2 հերթափոխով իրականացել են 295 սահմանգրման աշխատակիցներ, որը կազմում է 318 գրանցված աշխատակիցների 93%-ը։ Մնացած 7% աշխատակիցները գտնվում են ժամանակավորան աշխատունակության և արձակուրդի մեջ։ Յասմա համայնքային հիմնարկի 1 ԿԱԹ և 2 ինքնաթափ մեքենաներ նախորդ շաբաթ աղբավայրում իրականացել են հրդեհավտանգ հատվածների հողային շերտով ծածկման աշխատանքներ։ Բնակության հատուկ սպասարկման հողակին ու Վարաշենի և Նորագավիթի գերեզմանների ճանապարհների բարեկարգման համար քանաքեր զերթում վարչական շրջանից տեղափոխվել է 20 ավտո ասֆալտի քերուկ։ Նախորդ շաբաթ աջակցել ենք նաև Յոլաջուր ընկերությանը կենտրոն և Մալասիա Սեբաստիա վարչական շրջաններում անձրևատարի մաքրելուց հետո կուտակված աղբի տեղափոխման հարցում։ Ընդհանուր 48 հասեմ ենք օգնել։ Ձմեռային համազգեստի մրցույթը տեղեկացնեմ, որ արդեն կայացել է, ընդհանուր 25 միլիոն դրամ գումար է անհրաժեշտ, որտեղ մրցույթը հայտարվել էր 15-6-ով։ Տեղեկացնեմ նաև, որ ձեռքբերված 9 շարժիչներից 5-ը մատակարվել է, մյուս 4-ը միջև ամսվա վերջ կմատակարվի ամբողջությամբ, ռուսական կողմի հետ է կապված ձգձգումը։ Ինչպես նաև ասեմ, որ նախկինում ձեռքբերված 6 հովո մագնիշի ավտոմեքենաները արդեն Լարսի անցակետում են, այս շաբաթ կանցնեն Հայաստան։ Շնորհակալություն։